Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի սոցիալական աջակցության հերթական հասցեատերը Հայաստանի ամենահարավում ծվարած Նռնաձոր բնակավայրում ապաստանած արցախցի ընտանիքներն են։ Էլեկտրատեխնիկայով, անհրաժեշտ կահույքով բեռնված մեքենան տեղ հասնելուն պես համագյուղացիները շտապում են այն դատարկել։ Իրենց հայրենակիցները դրանց կարիքը շատ ունեին։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից որդեգրված քաղաքականությունը նենց է կազմակերպվում, որ այդ բնակավայրերում բնակեցված արցախցիներին առաջին կենսական նշանակության պարագաները տրամադրենք, որպեսզի նրանք իրենց լավ զգան եւ շարունակեն ապրել Սյունիքի մարզում։ Հիմնականում ինչ տրամադրել ենք, ունեն նրանք այդ ամենի կարիքը, քանի որ համայնքապետարանի հետ միասին կարիքների գնահատում ենք արել։ Հավատարիմ մնալով Սյունիքում հանգրվանած յուրաքանչյուր արցախցու տեղում ամրացնելու քաղաքականությունը հանքարդյունաբերական հսկան շարունակում է հասցեական օգնության տրամադրումը, որի շահառուներ են այս անգամ ոչ միայն Նռնաձորում, այլև Տաշտունում, Ալվանքում բնակություն հաստատած արցախցի ընտանիքներն էին։ Մեղրի համայնքում այս պահի դրությամբ բնակվում է շուրջ 170 արցախցի։ Նրանց տեղում պահելու համար պատկան մարմինները ջանք չեն խնայում։ Չնայած այս պահին նրանք ապահովված են տանիքով, բայց բնակարանային հարցը շարունակում է չլուծված մնալ։ Նախաձեռնությունը սպասելի էր եւ ցանկալի էր, որովհետեւ մեկ համայնքապետարանը կատարել էր կարիքների գնահատում եւ այս ինչ որ այսօր պղնձամոլիբդենային կոմբինատը քաջարանի հատուցել է բնակիչներին, դա սպասվելիք է, սպասում էինք բոլորս եւ մենք եւ բնակիչները։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրենությանը այս աջակցության համար։ Տիկին Նաերան պատմում է, գաղթի ճամփան հեշտ չի անցել։ Վերջին անգամ Ասկերանից են տեղահանվել, շրջել մի շարք բնակավայրերով եւ հետո հիմնավորվել Նռնաձորում։ Ասում է, դեռ չի մոռանում ամեն ինչով լիքը հայրենի երկրում թողած տան մասին։ Իրենց ջերմ են ընդունել այստեղ, բայց տեխնիկայի ու գույքի պակասը կենցաղում դժվարություններ է ստեղծում։ Հա, լավ, կարիք ունեի, ոչ մի բան չունեի, դատարկ տուն է, ապրեք, շնորհակալ եմ։ Մնալու եմ հələ, այնեմ ստեղ, մնալու եմ ստեղ։ Եթե տունը չփլվի, գիտեմ, մնալու եմ այստեղ։ Որ թուրքերը այնտեղ չնան, ես շատ ուզեմ գնամ, ընդե։ Արցախի Մարտունի քաղաքից տեղահանված այս ընտանիքում էլ են գոհ համայուղացների վերաբերմունքից եւ ոգեւորվել են Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատի աջակցությունից։ Ես ամենի համար շատ կարիքն ունեն, քանի որ նոր տեղ համատեն ոչ մի բան չունենք։ Ամեն ինչ արդեն պետք է զրոյից սկսենք, ինչը մեր վիճակով, ինչը կողես կօգտվենք։ Շատ մեծ հնարավորում է, զի կարևոր է առանձնապես լվացքի մեքենան, քանի որ ես այդ հանով չեմ կարող լվացքանել։ Ճիշտ ասած, ես սերքի եմ սովոր, բայց ամեն դեպքում պետք էր։ Հերսացից է, որ ամուսինս ու երեխաս կոգտվեն։ Խրանձենիկը շատ կարևոր սառնարանը, որ մեր մթերքը չի փչանա։ Տիկին քնարը խոստովանում է, ամուսինն ավելի հեշտ է հարմարվում նոր միջավայրին, քան ինքը։ Կարոտում է Արցախը, որտեղ ընդամենը 7-ից 8 տարի է ապրել։ Ցավն ու կարոտը միահյուսելով այս ընտանիքները շարունակում են ապրել ու արարել, իսկ ստացած աջակցությունն էլ վանում է հոգսերի հետ միայնակ մնալու երկյուղը։